Բարի օր, շնորհակալություն, որ ընդունել եք հրավերը։ Տեխնիկական հիշեցում, որ 4G-ն անջատեք, որ ձայնային համակարգի վրա չազդի։ Ինչպես գիտեք, ըստ նախապես հաստատված ժամանակացույցի, այսօր Կենտրոնական բանկի խորհուրդը նիստն անցկացրել հերթական և որոշել է անփոփոխ թողել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Խոսքը փոխանց են Կենտրոնական բանկի նախագահ պարոն Մարտին Գալստյանին ներկայացնելու համար հաղորդագրություն։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ուրեմն 2021 թվականի մարտի 16-ին նիստում Կենտրոնական բանկի խորհուրդը որոշեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը թողնել անփոփոխ, սահմանելով 5.5% մակարդակի վրա։ 2021 թվականի փետրվարին արձանագրվել է 0.6% գնաճ, նախորդ տարվա նույն ամսվա 0.2% գնանկման դիմաց, որի պարագայում 12 ամսյա գնաճը և բնականոն գնաճը ավելացել են և ամսվա վերջին կազմել են համապատասխան 5.3 և 5.5%, հիմնականում պայմանավորված միջազգային ապրանքահումքային շուկաներից և դրամի փոխարժեքի արժեզրկումից փոխանցվող ազդեցություններով։ 2021 թվականի առաջին եռամսյակի ընթացքում հիմնական գործընկեր երկրներում շարունակվում են տնտեսական ակտիվության և պահանջարկի վերականգնման միտումները, ինչը ենթադրվում է, որ կպահպանվի միջնաժամկետ հորիզոնում, հիմնականում պայմանավորված այդ երկրներում խթանող դրամավարկային և հարկաբյուջետային քաղաքականությունների իրականացմամբ։ Համաշխարհային պահանջարկի վերականգնման դրական սպասումների ազդեցությամբ, ինչպես նաև մի շարք առաջարկի գործոններով պայմանավորված, հումքային և պարենային ապրանքների միջազգային շուկաներում դրսևորվել են գների աճի միտումներ։ Սա նաև նպաստում է գործընկեր երկրներում սպասվածից բարձր գնաճային միջավայրի ձևավորմանը։ Նման իրավիճակում Կենտրոնական բանկի խորհուրդը արտաքին հատվածից ՀՀ տնտեսության վրա դեռևս շարունակում է ակնկալել գնաճային ազդեցություն։ 2020 թվականի 4-րդ եռամսյակում Հայաստանի Հանրապետությունում տնտեսական անկումը նախորդ դրամավարկային քաղաքականության ծրագրում կանխատեսվածից որոշակի ավել է եղել, հիմնականում պայմանավորված ծառայությունների և գյուղատնտեսության ճյուղերի ակտիվության նվազումներով։ 2021 թվականի առաջին եռամսյակում ցածր տնտեսական ակտիվությունը դեռևս պահպանվում է, ինչին շարունակում է էական նպաստում ունենալ ծառայությունների ոլորտի նվազումը, արտահայտելով նաև պահպանվող թույլ պահանջարկի և ցածր մասնավոր սպառման ազդեցությունը։ Չնայած փոքր ընդլայնող հարկաբյուջետային քաղաքականությանը, պահպանվող անորոշությունների և վարկավորման աճի տեմպերի դանդաղման ներքո կանխատեսվում է, որ ներքին պահանջարկը առաջիկայում կմնա որոշակի զսպված։ Նման պայմաններում Կենտրոնական բանկի խորհուրդը ներքին տնտեսությունից գնաճային ազդեցություններ չի սպասում։ Կենտրոնական բանկի խորհուրդը դեռևս դեկտեմբերին, կանխատեսելով առաջարկի գործոններով պայմանավորված գնաճի և գնաճային սպասումների որոշակի արագացում, էականորեն խստացրել էր դրամավարկային պայմանները։ Հաշվի առնելով վերոնշյալը, ինչպես նաև պահանջարկի պահպանվող թույլ միջավայրը, Կենտրոնական բանկի խորհուրդը նպատակահարմար է գտնում ներկայումս անփոփոխ թողնել քաղաքականության տոկոսադրույքը։ Խորհուրդը միակարծիք է, որ առաջիկայում ևս դրամավարկային քաղաքականությունը ուղղված է լինելու չեզոքացնելու գնաճային սպասումների արագացման ցանկացած ռիսկ, հնարավորինս չվնասելով ներքին պահանջարկի վերականգնմանը։ Նման պայմաններում կանխատեսվում է, որ 12 ամսյա գնաճը առաջիկա ժամանակահատվածում որոշակի արագացումից հետո կանխատեսվող հորիզոնում կնվազի և կկայունանա նպատակային 4% ցուցանիշի շուրջ։ Կենտրոնական բանկի խորհուրդը գտնում է նաև, որ տնտեսական հեռանկարների մասով բարձր անորոշությունների ներքո կանխատեսված միջնաժամկետ ուղեգծից գնաճի շեղման ռիսկերը հավասարակշռված են և դրանց դրսևորման պարագայում պատրաստ է համապատասխանորեն արձագանքել, ապահովելով գների կայունության նպատակի իրագործումը։ Շնորհակալություն։